Hello, I'm Congressman Adam Schiff. Adam Schiff, ԱՄՆ կոնգրեսի հայկական խմբի փոխնախագահ. Ողջույն, ես կոնգրեսմեն Ադամ Շիֆն եմ։ Հպարտորեն ներկայացնում եմ Կալիֆոռնիայի 28-րդ կոնգրեսական տարածքը, երկրի ամենամեծ հայկական համայնքի տունը։ Այսօր ես պատիվ ունեմ ողջունելու ամբողջ աշխարհում հայ դատի հանձնախմբերի անդամներին, այս տարվա հայ դատի խորհրդաժողովի արթիվ։ Միշտ հաճելի է աշխատել հայ դատի հանձնախմբի հետ, օգնելու և պաշտպանելու մեր հայ եղբայրներին և քույրերին, տանը և արտասահմանում։ Հայ դատի Ամերիկայի հանձնախումբը եղել է արդարության պայքարի առաջնագծում, ԱՄՆ-ի կողմից հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչման պայքարից մինչև ազատ և անկախ Արցախին սատարելու ներկաջանքերը։ Այս տարի մենք առաջընթացի պահ ունեցանք, երբ նախագահ Բայդենը կտրեց ամոթալի լրության տասնամյակները, ճանաչելով հայոց ցեղասպանությունը, բայց մեր աշխատանքը հեռու է ավարտից։ Ճիշտ հենց հիմա հազարավոր մարդիկ Հայաստանում և Արցախում ապրում են իրենց հարևանների կողմից վտանգավոր ու շարունակական սպառնալիքի պայմաններում, միաժամանակ սկսելով անթիվ անդամների կորուստը, իրենց հարևանների, ընտանիքի անդամների, սիրած մարդկանց, ովքեր սպանվում են, գերեվարվում, տեղահանվում, խոշտանգվում և ապօրինաբար ձերբակալվում։ Որպես կոնգրեսի հայկական խմբի փոխնախագահ ես հանգիստ չեմ լինի, մինչև մենք տուն չվերադարձնենք բազմաթիվ գերիներին, մինչև փախստականները չվերադառնան իրենց տները և տարածաշրջան չբերենք վերջնական ու արդար խաղաղություն։ Հայ դատի Ամերիկայի հանձնախմբի հետ համագործակցությամբ մենք շարունակելու ենք աջակցել և ուժեղացնել ժողովրդավարությունը Հայաստանում և Արցախում և խորացնել մեր ժողովուրդների միջև կապերը։ Ես միշտ կլինեմ Հայաստանի և Արցախի ժողովրդի կողքին։ Շնորհակալություն և լավագույն մաղթանքներս շատ հաջող օրհնաժողովի համար։